նման հեքիաթը, որը իմ հետ շատ է տպավորվել, դա «Ընծերից այն կողմ» հեքիաթը։ Ինձ ավելի շատ հետաքրքրել ամոթի գույնը։ Ու ինքը ինձ համար, որ ես կարդացել եմ, մեր հաճույքով եմ կարդացել ու ամեն օր քնելուց առաջ կարդացել եմ։ Սամոդը շատ լավ հեքիաթներ եք դուք գրում ու ամենալավը, որ դեռևս ես կարդացել եմ հեքիաթներ, ձեր գրածներ։ Շատ շնորհակալ եմ։ Յուրաքանչյուրս մեր ներսում երևակայում արդեն։ Օրինակ, կան մարդիկ, որ սիրում են իրենց ընկերներին միայն գումարի համար։ Կան մարդիկ, որ իրանց սիրտը բարի է, բայց իրենք խելացի չեն։ Նշի, որ ամեն մարդ պետք է ընկերանա այն մարդու հետ, ով որ խելացի է։ Կարող ենք խելացի չէ, բայց բարի սիրտ ունի։ Կարող է Այս հեքիաթը նման ասում է մի հատ ասացվածքի, թերի կտրածը կլավանա, մեզի կտրածը չի։ Շնորհակալ եմ, որ այդպես գեղեցիկ ստեղծագործություններ եք տալիս հայ ժողովրդին ու աշխարհին։ Շնորհակալ ենք մենք բոլորս, որ այսօր մեր հոգիները ջերմացավ ձեր հետ հանդիպումից։ Համոզված եմ, որ մեր երեխաները դեռ երկար կհիշեն այս հանդիպումը ձեզ հետ և այս օրը, այս պահը, այս մի քանի րոպեն իրանց կյանքում հաստատ դեպի դրականը շատ բան կփոխի։